Ես արդեն զաբուղի կամուրջին եմ ազդում, կամուրջի մի քիչ քանդված է, բայց ճանապարհները մաքուր են։ Տղեկին ասա բոլոր ռոկները հավաքվեն, արագ-արագ շարժվեք դեպի Լաչին։ Լսեցիք ինձ։ Ընդունեցի, ընդունեցի, հրամանատար։ Այստեղ ուղարկում եմ Լաչին։ Որ ասեմ, էլ չի բերել մեր ընկերն է, չեք հավատան։ Բայց ինչքան սնարյա դա թողել մեզ։ Եթե շանվորդին գլուխ էր գորում, թե Սևանում կլողանամ։ Լողացար հա, բա ո՞նց, ես պտատ մերը։ Մի տեսը հրամանատար, մենք մի պատրոնի համար հոգի ենք տալի, սրանք միլիոնատ թողել պախել են։ Եվ գոհ չես փոքրի։ Ոչ է, գոհ եմ, գոհ։ Եվ այսքանը ինչ ենք անել, այ ախպեր։ Թողում ենք Ղարաբաղի տղեկին, Ուլյան Աշոտին, Ասկորկին, լուր եմ տվել, հեսա ուրալները կուղարկի կտանեն։ Լաչինի հարցը լուտեսիք պրծանք տղեկին։